Ոտանումը ու նաև դրա հետ մեկտեղ մնացած դասագրքերը, որը այսօր կրթում են նրանցով մեր երեխաները, դրանց ոտանում են կահան։ Քանի որ այդ գրքերի մեջ համադրումը չկա եւ երեխաներին ոչ սովորում են տրամաբանելը, ոչ սովորացնում են տրամաբանությունը եւ ոչ էլ պատիսան հայեցի դաստիարակությունը։ Տպավորությունը այնպիսին է, որ այս ամենի չարվում են նրա համար, որպեսի դաստիարակվեն եւ ստեղծվեն մի սերունդ, որը պետք է ծառայի ըստուրուկի պես Թուրքին։ Այդ իսկ պատճառով մենք պահանջում էինք նախարարի հրաժարականը։ Նկատի ունենալով, որ երկրի ղեկավարը Կիրակի օրը Telegram ալիքին, անգլիական Telegram ալիքին հրապարակավ, ասել էր, որ ցանկություն ունի Եվրամիություն մտնել եւ խոսում էր բարձր մարդկային եւ ժողովրդավարության արժեքների մասին, այդ իսկ պատճառով ուզում ենք հիշեցնենք, որ ժողովրդավարության արժեքներով օժտված որևիցե անձ, եթե իրեն պահանջում են իր հրաժարականը, ինքը վերևից քիչներ ներքև եւ կարծես թե ինչու են պահանջում իր հրաժարականը։ Բայց քանի որ մենք գտնվում ենք տոտալ բռնապետական իշխանության ներքո, այդ իսկ պատճառով նախարարը վերևից չի իշխում։ Մենք հիմա բոլորի ներկայությամբ հրավիրում ենք իրեն բորիշնի ներքև, իրեն բացատրենք, թե այն ինչ, որ ինքը անում է գիտության, կրթության, մշակույթի, բնագավառի խնդիրները, դրանով ինքը տանում է երկերը դեպի կործանում։ Եվ այդ կործանումը միայն իր տունը չի, որ պետք է կործանի, այդ կործանումը մեր բոլորի, հայ ժողովրդի տունը, հայրենիքը, այնպես ինչպես որ կործանեցին Արցախը։ Դրա համար մենք պահանջում ենք իր հրաժարականը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր այս պայքարը հեշտ չի լինելու, հանգիստ չի լինելու, խնդիրներ են առաջանալու, ինքը այդքան հանգստությամբ չի հրաժարական տալու, քանի որ իր հրաժարականը բերելու է դոմինոյի էֆեկտ ամբողջ կառավարությանը եւ կառավարությունը ամբողջությամբ ստիպված է լինելու հրաժարական տալ։ Դուք այդքան լավատես եք։ Ես իրատես եմ։ Ես լավատես չեմ։ Առիթ ունեցել եմ ասելու, մենք երբ նայում ենք բաժակին, ոմանք ասում են, որ բաժակի կեսը լիքն է, այն մի կեսն ասում է դատարկ է, բայց ես բաժակը վերցնում եմ եւ խմում եմ։ Ես եմ որոշելու, թե բաժակը լիքն է, թե դատարկ է։ Այնպես ինչպես որ ասացի, մենք պահանջում ենք իր հրաժարականը եւ մեզ չի հետաքրքրում, թե ինքը իր շրջապատը ինչպես են մտածում, մեզ հետաքրքրում է մեր երեխաների ճակատագիրը, մեզ հետաքրքրում է մեր երեխաների եւ մեր երկրի ապագան, մեզ հետաքրքրում է, որ մեր սահմանները լինեն անձեռնամխելի, մեր զինվորը լինի ապահով, իսկ ապահով լինելու համար, անձեռնամխելի լինելու համար մենք կարիք ունենք հայրենասեր, հայրենիքը սիրող, Հայաստանը սիրող եւ Հայաստանը պաշտպանող սերունդի։ Մենք պետք է այդպիսի սերունդ դաստիարակենք։ Չենք ուզում զոհեր ունենանք, այնպես ինչպես որ երեք ունեցանք։ Մենք պետք է լինենք պատրաստված, պետք է լինենք զինված, պետք է լինենք հզոր։ Թշնամին հզորների հետ է հաշվի նստում, աշխարհը հզորների հետ է հաշվի նստում։ Թույլին շան տեղեր չեն դնում, թույլին ֆուտբոլի գնդակի պես տշում են։ Մենք չենք ուզում տշվենք։ Ես չեմ հավատում այստեղ կայնած որևիցե մարդ, այդ թվում նաև ոստիկանության ծառայողները, ցանկություն ունեն ֆուտբոլի գնդակի պես տշվեն։ Եթե մարդ կա, որ ուզում է տշվի, այսօրվա իշխանություններն են, որոնք կատարում են ծառան վրգոյի դերակատարումը մեր պատմության մեջ։ Անկեղծ ասած, մենք գիտենք, որ ինքը այդքան հանգիստ հրաժարական չի տա։ Մինչև որ իրեն վերևից չասեն հրաժարական տուր, ինքը չի տա։ Քանի որ ինքը կամակատար է եւ դա արդեն ապացուցել է։ Եթե նախարարը ունենար մի քիչ ինքնասիրություն, մի քիչ ինքնասիրություն, երբ Վանաձորում դուշի ցնցուղը տալիս էին իր ձեռքը վարչապետ եւ ասում էր, «Տես էս ինչ գին ունի»։ Ինքը այդտեղ պետք է հրաժարական տա։ Ան ինքնասեր նախարարի, հա, ցող վարչապետ ինչ ուզում ասի, վարչապետն ասի մածոնը սպիտակ է, ես արդեն կամ մածոնի գույնին եմ կասկածելու, կամ մածոնի ինքնությունը
սկսել դասկացել։ Փաստորեն հանրային քննարկման դրվեց եւ դեմը ավելի շատ էր, քան կողմերը, որքան է որ լիցյուններ տեղի ունեցան այնտեղ։ Դա որևէ մեկը չի քննարկում այսօր եւ 8 շաբաթ առաջ հենց այսօրը կառավարության արձակապատասխան ժամանակ Ժան Անդրեյանը հայտարարեց, որ մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում եւ պետք է լինի Հայաստանի պատմություն։ Եւ մի քանի ժամ հետո արդեն քննարկությունը ավարտվել էր եւ պարզվեց, որ դեմն ավելի շատ է, քան կողմերը։ Սա նախադրյալ չէ, որ ԵՄՆ իրենք իրենց արածը անել, ասել ասած անելու։ Գիտեք ինչպես է այս իշխանություն։ Եվ այս արդյունքը, երբ դուք որևէ դիմումով, նամակով ներկայացրել եք, որ հանրային քննարկման եք դրեցինք եւ հանրությունն էլ եք դեմ, դուք ինչ եք պատկերացնում, ինչ եք մտածում։ Գիտեք, այս իշխանությունները եւ իրենց վարած աշխատելաոճը միայն մի բան է հասկացնել տալիս։ Իրենք ուզում են ցույց տան, որ ռուսերեն լավ բար կա, բեսպրիդեն, անձեռնամխելի են իրենք։ Իրենք դա են ուզում ապացուցեն եւ դա են ուզում ասել։ Իրենք հիմա ամեն կերպ փորձում են նաեւ սահմանադրությունը փոխել։ Եթե մենք որպես հավաքական ուժ, թեկուզ որպես փոքր խումբ, որևիցե միտեղ մենք հաջողության չհասնանք, ժողովուրդը ինքը որևիցե հաջողության չի հավատա։ Այդ իսկ պատճառով մենք ընտրել ենք մի օղակ, որին որ փորձում ենք հարվածել։ Մենք նույն տեղը խփելու ենք եւ շարունակելու ենք խփել։ Այնքան խփելու ենք, մինչեւ որ փլվի։ Հիմա քանի որ իրենք մեր քայլերը շատ կոնկրետ են, մենք շարունակելու ենք իրազեկումը, շարունակելու ենք մեր բանակցությունները բոլոր միավորումների հետ, արդեն մեզ միացել է միասին շարժումը, վաղը չեմ իսօր ուրիշ միավորումներ են միանալու, մյուս մշակութային կենտրոններն են միանալու մեզ, եւ հասնելու ենք նրան, որ դպրոցները, ուսուցիչները, դասախոսները, դպրոցի տնօրենները բոլորը գան եւ միանան այս շարժմանը։ Հավատում ենք եւ գիտենք դպրոցների տնօրենների, ուսուցիչների հետ, պատմության ուսուցիչների հետ։ Խոսել ենք իրենք։ Միանշանակ, այո, խոսել ենք, միանշանակ քննարկումները գնում են եւ շարունակում են քննարկումը։ Նրանք բոյկոտեն։ Գիտեք, բոլորը սպասում են ինչ որ մեկը ինչ որ մի բան անի։ Դժբախտ, մենք սկսել ենք։ Մենք չենք ասում արեք միացեք մեզ, ինչ որ մի բան անենք։ Մենք ասում ենք արեք միանանք, իրար հետ միանանք եւ միասին փոխենք իրավիճակը։ Մենք սա ենք ասում, ասում ենք բոլորով իրար հետ փոխենք իրավիճակը։ Մենք ոչ ուզում ենք որևիցե մեկի հետևից գնանք, նախկին իշխանավորների, ոչ էլ ուզում ենք որևիցե մեկին կրկնենք։ Մենք ընտրել ենք մեր ուղին եւ գնում ենք առաջ։ Այսօր ինչու ուսուցիչներ չկան օրինակ ձեր շարքում։ Ուսուցիչները, գիտեք ինչ է, ես չեմ կարող մեղադրեմ ուսուցիչին, որը կարծում է, որ այսօր եթե գա այստեղ եւ ինքը միայնակ լինի, ինքը կարող է աշխատանքից հեռացվի։ Դա անհատական մոտեցումը ամեն մեկին է։ Եթե մենք մեզ կհաջողվի, հաստատ կհաջողվի, որ մեր հաջորդ միտինգներում մենք բերենք գոնե մի քանի ուսուցիչներ, լինեն աշակերտներ, լինեն նաև տնօրեններ, չեմ հավատում, որ մեր դպրոցների տնօրենները ամլացած են, չեմ հավատում, որ մեր ուսուցչական կազմը ամլացած է, չեմ հավատում, որ մեր ժողովուրդը ամուլ է, իրենք կգան եւ կմիանան։ Իմ բարակայից ես հետևյալը կուզեմ ասեմ։ Հայերեն դեզվի կամ հայոց պատմության տասակիրքի հարցը միայն ներ հայաստանյան խնդիր չէ, ներ հայաստանյան հարց չէ, Հայաստանի գրթության գիտության նախարարության չի վերաբերել միայն, ինքը չէ որ միայն գրնավորվի։ Սպյուրքի մեջ մենք հայ մեծած ենք հայոց պատմության եւ հայոց լեզվի տասակիրքով։ Խորհրդային միության ադեն մեր տասակիրքերը ստելից գերտայինում են։ Իմ ոչս հատկապես գերտա մեզ դանգիլի Գևորգոս Արամ առաջին։ Ինքը ասելիք ունի այստեղ։ Մենք սպյուրքի մեջ հայ մեծած ենք նայելով այստեղի ժողովուրդին։ Այս տասակիրքերով այդ մտավորականությունը չի պատրաստվել։ Սպյուրքը եթե հայ մնացած է, մնացած է, որովհետև այստեղ են միշտ ներմուծում եղած է սպյուրքի մեջ, ոստեղ են կացած են մտավորականներ, կաղապարական մարդիկ, ասարական մշակութային գործիչներ, որոնք մեզի հայ բահած են։ Այս տասակիրքով նմանօրինակ կալիբրով մարդ չի պատրաստվի, այս տասակիրքով պատրաստվի երկիր հանցնող, հող հանցնող այսպես կոչված էլիտա, որ էլիտայից բացի ամեն ինչ կարելի է։ Խոսքս Սպյուրքին է,
խոսքս առաջին վերապարին է, խոսքս սպիրտի մեջ գործող յուրականչյուր դպրոցին է, յուրականչյուր մշակութային միության, որ իրենք էլ ասելիք ունեն, իրենք էլ այս տեսակետին մասին ասելիք պետք է ունենան։ Եթե այստեղի եղած քննարկումները իրենք չեն հասկանում, իրենք կարող են քիրքը վերցնել և իրենց քննադատական։ Ինչ եք պատրաստում Այդ իսկ պատճառով ներկա փուլում մենք ամեն 14-ը օրը 1, 2 շաբաթը 1 այստեղ նույն օրը նույն ժամին հանդիպում ենք բոլորի հետ, բայց այս ընթացքում մենք մեր աշխատանքները կատարում ենք։ Բավականին հանդիպումներ տեղի ունեցել են եւ դպրոցի տնօրենների եւ ուսուցիչների հետ, նաեւ մշակութային այլ օջախների հետ, թատերական գործիչների, կինոյի գործիչների, երաժշտական բնագավառի եւ իմացեք, որ մենք այստեղ ենք եւ խնդրում ենք, պահանջում ենք բոլորից, որպեսի գան մենք այս դասագիրքը փոխենք։ Եվ ոչ միայն այս դասագիրքը, այս կրթական չափորոշիչներով կրթող համակարգը ամբողջությամբ պետք է փոխվի։ Սա այն ուղտն է, որ այս իշխանությունը նստացնելու է բոլորի դռանը։ Եթե մենք այստեղ զիջեցինք, դպրոցում զիջեցինք, զիջելու ենք ամեն տեղ։ Արդեն զիջում ենք պաշտպանության նախարարությունը, զիջել ենք ազգային անվտանգության ծառայությունը, զիջել ենք արտաքին գործերի նախարարությունը, զիջել ենք բոլոր տեղերը, այլ ուրիշ տեղ զիջելու չունենք ժողովուրդ։ Մեր միակ զիջելու տեղը այն է, որ մենք մեր տուները հանձնենք ինքնակամ թուրքին, ասենք արեք ապրեք։ Այնպես ինչպես որ Արցախի ժողովուրդը ստիպած եղավ թողնել իր 30 տարվա ստեղծածը եւ հեռանալ Արցախից, մենք չենք ուզում այդ օրին ենթարկվենք։ Այս իշխանությունները ժամանակին գոռում էին Արցախը Հայաստանը եւ վերջ, Արցախը հանձնեցին, հետո ասել հայտարարեցին, որ ոչ մեկը չի ասում Արցախը իր դրոշը եւ տարածքը թողնի, բայց պարտադրեցին եւ արեցին։ Հիմա հասել ենք Հայաստանի Հանրապետությանը, հասել ենք Երևանի կենտրոնին։ Եթե այսպես շարունակենք եւ տանը ընդամենը ուզենանք դիվան քշենք և կոմենտներ գրենք, վստահ եղեք, որ վաղը չէ մյուսօր մեր երեխաները մեզ հարց են տալու. Ինչ արեցիք երկիրը պահելու համար։ Այս 14 օրերի ընթացքում իրազեկումն է, այո, եւ իրազեկումն է, եւ աշխատություն ներկայացնելն է։ Այսօր մենք ուզում ենք վերել մեզ հետ նաեւ որոշակի իստորագրահավաքի քանակները, որը արդեն արվել է, բայց մտածեցինք, որ ավելի լավ է հաջորդ անգամ գան, քանի որ նաեւ կա սպուրքից մարդիկ, ովքեր որ դիմել են նամակներով, որ իրենք էլ պահանջում են եւ դասագրքերի խոտանումը եւ նախարարի հրաժարականն են պահանջում։ Միջև մեր հաջորդ հանդիպումը, որը լինելու է ամսի 28-ին, ժամը 3-ին այստեղ, մենք արդեն կարծում ենք, որ կունենանք բավականաչափ ճշգրիտ պատկեր դրանցը եւ ճշգրիտ քանակությունը։ Այդ իսկ պատճառով մենք ամսի 28-ին այդ ամենը կներկայացնենք։ Դրանից բացի հանդիպումները, որ մենք ունենում ենք տարբեր մշակութային գործիչների, տարբեր մշակութային կառույցների հետ, բոլորի մոտ նույն մտահոգությունն է։ Մեծ մասը պետական հովանավորության տակ են գտնվում, մեծ մասը ստանում են պետությունից դոտացիաներ, եւ իրենք մտավախություն են գալ եւ ներկա գտնվելով կարող են կորցնել այդ ամենը։ Բայց ժողովուրդ համար աշխատավարձն է էական, այլ ոչ թե պետությունը հայրենիք։ Եթե դες համար օրինակ էական չի աշխատավարձը, դուք էստեղ գալիս եք, կանգնում եք, այդ ամեն ինչ անտեսելով, ի՞նչն է իրենց։ Անկեղծ ասեմ ձեզ, որ մեր ընկերները, ովքեր որ ունեն մասնավոր բիզնես, նույն կառավարության կողմից տարբեր ճնշումների են ենթարկվում։ Ոմանք ամիսներով աշխատելով պայմանագրերի վրա, կնքված պայմանագիրը
Karavalcan kovmuş, artık çeliyale arvet. Yap ne manatip depker ürenk. Hamen tanur çeş. Gidek. Որևիցե մեկին տեսել եք այս աշխարհում մեքենա քշել սովորի առանց մեքենան աշխատացնելու։ Մենք մենք ուզում ենք մեքենան աշխատացնենք, դուք ասում եք արեք 100 կիլոմետր արագությամբ գնացեք։ Ես չեմ ասում դուք, այլ որևիցե մեկը։ Մենք ասում ենք որ արեք մենք մեքենան աշխատացնենք, հայլիները բանանենք, կարգի բերենք, աթոռը կարգի բերենք, բենզին լցնենք եւ հետո այդ ժամանակ 100 կիլոմետր արագությամբ գնանք։ Մենք եթե մեր ռեսուրսները ճիշտ չգնահատենք, մենք չենք կարող բանանալ։ Մենք դառնանք ձայն բարբարո անապատի։ Եվ ժողովուրդը եւս մեկ անգամ պետք է հիասթափի։ Մենք չենք ուզում ժողովուրդ հիասթափացնել։ Մենք ասում ենք, որ մենք աշխատում ենք, մենք գործում ենք։ Արեք իրար հետ այս ամեն ինչը փոխենք, իրար հետ։ Որևիցե մեկը մեր փոխարեն չի գա ու չի կռվել։ Պարսիկը չի գա մեր սահմանը չի պաշտպանելու, ռուսը չի գա չի պաշտպանելու։ Ամերիկացին կամ անգլիացին կամ ֆրանսիացին չի գա եւ չի պաշտպանելու, մենք պիտի պաշտպանենք։ Իսկ պաշտպանելու համար մենք կարիք ունենք սերունդի, հայրենասեր եւ հայրենիքին կարճած սերունդի։ Մեր ասածը դա է։ Այսինքն մենք դուք որոնք հայոց պատմություն են ուսումնասիրել կասկածի տակ են լինում մեր պետականամետ կամ հայրենասերները։ Գիտեք, իշխանության գահը զբաղեցրած անձը շատ է սիրում օրինակ վերել Եվրոպա, Եվրոպայի պետությունները։ Սկսեք կարդալ, նայել Անգլիայի պատմությունը, նայեք Ֆրանսիայի պատմությունը, նայեք Գերմանիայի պատմությունը, տեսեք իրենք որտեղից են սկսում։ Իրենց գոյություն չունեցող պատմությունը իրենք իրենց վերագրում են։ Երբ որ մենք ունենք պատմություն եւ այդ քանի հազար տարվա, մենք պետք է դրանով հպարտանանք եւ դրանով սերունդ դաստիարակենք։ Սերունդը չի դաստիարակվում 30 տարվա պատմությունով, սերունդը դաստիարակվում է քանի հազար տարվա պատմությունով։ Իսկ եթե իր խելքը չի ասում այս իշխանությունը, դա իր խնդիրն է եւ ոչ թե իմը։ Իմ խնդիրը այն է, որ իմ երեխան վաղը ապրի ապահով եւ անվտանգ Հայաստանում։